Այո, բարև ձեր հայ։ Այո, բարև գրամեցեք, գներեք, քիզի գդրվեցա։ Այո, դինեմ սիրելիներ, ուրեմն դեպքեմ ինչ այսօրվա մեր թեմա դիլա եկելեցական ինչպեսին պետք է ելա։ Ուրեմն նախ առողջությունը մաղթենք դեր Արմենին եւ բարի քանոս սկսենք իրեն։ Եվս երևույթի մի դիերտա, երտաս բարի ալեսենք մենակեն։ Պիտի պետքի Հայաստան քիշեն դեր հայ։ Այո, այո։ Այս կորը ժամանակով մա պիտի բացակայի Հայաստան պիտի մեկնի եւ իրեն առաքելությունը դեռ ժամանակով մի շարժվել էր դնտաս օրը։ Ուրեմն բարի եկեց բոլորնի դեր Արմեն դերնան սկսել թեմային։ Որը հարցումը տանք թե ինչպեսին պետք է լայ գերեցականը։ Այսինքն ադիգա ռոքեբոլ իմաստով դամ ինչպեսի պատրաստված հանցը պետք է լա դամ ինչ հեզոյությամբ պետք է մոդենա արձերուն հաջիս գարերի ենեզի որոշ պասադրություններ դա։ Այո։ Ողջույն մեր ռադիո IQ-ի բոլոր ուղդիներուն։ Հավանաբար շատեր գրահեցին, թե ինչու համար այսօր ընդրած են այս թեման սեզի խոսի։ Եվ բայց ասեմ միայն այս թեման երբեք կապ չունի այսօրվա հանցուտ դարձելու, այլ բարձավես թեման էր, որ ես նախորդ պատրաստած էի և ուզեի այս մասին խոսել ձեզի։ Եվ այսօր հարյուրը հարմար գտնվեցա, որ մենք այս մասին ձեզի հետ միասին զրուցենք։ Հիմա միայն հստակ մեկ բան մտովը դա, թե մենք երբ որ գսենք եկեղեցական, կհասկնանք հոգևորական։ Եվ երբ որ մենք կխոսինք եկեղեցականաց դասի մասին, կխոսինք նաև հոգևորականաց դասի մասին, որովհետև ի վերջո մենք եկեղեցականներս հոգևորականներ ենք, Աստուծո հոգևոր խոսքը և հոգևոր պատկանը ներկայացնում։ Շատ կարևոր գեդերեն մեկն է, որ մեր ժողովուրդը պետք է գիտնա, թե եկեղեցական կամ հոգևորականը գոչված է եկեղեցվո ծառայության։ Բայց ես, երբ որ ես կսեմ եկեղեցի, ինչ կհասկնամ եկեղեցի։ Ասկի առաջ, եթե սխալ չեմ, ես ցեզի խոսած եմ այս մասին, եկեղեցին երեք տեսակ հասկացողություն ունի։ Եկեղեցին որպես հավատացյալներու համախմբում, այսինքն ուր որ երկու կամ երեք հոգի հավաքված լան իմ անունով սկսել դերը, ես այնտեղ ներկայ եմ։ Իսկ երկրորդ եկեղեցի որպես եկեղեցական իշխանություն, որ է կահանայական աստիճանները, իսկ երրորդ եկեղեցին որպես գարուց, որպես չեմ։ Եվ այս մասին ես խոսած եմ և վերաբերեմ ցեզի այնտեղ երտակ և նաև կարծեմ թե ասիկա հավատամքի չորրորդ բաժնի բացառության մեջ։ Բայց երբ որ մենք խոսինք հոգևորականի մասին, նաև կխոսինք հոգևոր ծառայի մասին, որովհետև կահանաները, հոգևորականները ընդհանուր առմամբ սկսած ամենապարզ սարգավաք են, որ առաջին աստիճանն է, և հասնելով մինչև կահանայություն, մինչև եպիսկոպոսություն, մինչև կաթողիկոս, բոլորը կոչված ենք եկեղեցվո ծառայության համար։ Եվ երբ որ ասեմ եկեղեցվո ծառայության, ես նկատի ունիմ նաև ժողովրդի ծառայությունը, որովհետև այս եկեղեցին ժողովուրդն է, այս եկեղեցին հավատացյալներն են։ Հետևաբար այսօր պիտի խոսիմ հոգևորականի մասին և պիտի խոսիմ միևնույն ադեմ ծառայի մասին, թե այս եկեղեցվո ծառան ով է և այս եկեղեցվո ծառան ինչպիսին պետք է ընդա։ Եվ անոր համար ընտրեցինք խոսիլ ճշմարիտ հոգևորականի մասին։ Երբ մենք խոսինք հոգևորականի կամ ծառայի մասին, ասիկա ես այսօր նկատի պիտի առնեմ ամբողջ աշխարհի քրիստոնյաներու մասին, որովհետև բոլորն ալունին ծառաներ, բոլորն ալունին սպասավորներ, և ես հպարտ եմ ասելու, որ ես այս ծառաներեն մեկն եմ, այս ժողովրդի ծառաներեն մեկն եմ, որ ոչ մեկ ջիկ պետ չէ խնայեմ Աստուծո խոսքը, ավետարանի խոսքը առաքելական ձևով ներկայացնելու մեր ժողովրդին։ Ով է ճշմարիտ հոգևորականը որպես ծառա եկեղեցի, և ինչպիսին պետք է լա այս հոգևորականը։ Ինչպես գիտեք պատմության ընթացքին, Աստված մշտնչենապես աշխատած է մարդոց փրկության համար, և ան Աստված այսօր նաև կաշխատի իր ծառաներուն միջոցով, իր հոգևոր ծառաներուն միջոցով, որոնց ինչպես ասի մենք կգոչենք հոգևորականներ։ Հետևաբար այդ հոգևորական պետք է լա այնպիսին, որուն մեջ Աստված գործե և իր միջոցով գործե մարդոց մեջ։ Ճշմարիտ հոգևորականը այն հոգևորականն է, որ հոգ կտանի իր հավիտենականության նախ, և ամենակարևորը ինքզինք չի նորնար իր ծառայության շրջապագեններս։
Եվ ծառայությունը միայն չլար իր նպատակակետը, այսինքն ամեն ինչ ինձի համար ես ծառայությունը միայն չէ, այլ այդ ծառայության ընդմեջ են, ինք նաև պիտի ունենա զոհողություն, զոհողություն այն ծառայության համար, որ ինք գներգայացնե կամ գմավուցե ժողովրդի։ Հոգևորականի ծառայության հիմնական նպատակը պետք է ելա հոգիներու բրկությունը, նախ եւ առաջ, ասի առաջին բարդավորությունն է։ Երբ Պողոս Արաքյալը իր Դիմեթիոսի կրացնամագին 4-րդ գլխու 16-րդ համարին մեջ գսե, «Ուշադիր եղիր թուն քեզի ու վարդապետության եւ միշտ հարադևե ասոնց մեջ, քանի այսպես ընելով պիտի բրկես թե քեզ և թե քեզ լսողները»։ Հետևաբար այս խոսքերում մեջ հստակ իմաստ պիտի գտնենք, թե այն ծառան կամ այն հոգևորականը, որ կոչված է ծառայության, ան նախ և առաջ պիտի հոգ տանի իր հոգիի բրկության, ու այդ միջոցով է, որ ինք պիտի կարենա ուրիշներու հոգիները բրկել, որովհետև այն հոգևորականը, որ հոգ չի տանի իր հոգևորական կյանքին, ան չի գրնար հոգևորականություն մատուցանել ուրիշին։ Ինչպես նաև հոգևորականությունը որպես ծառայություն, ան արդահայտություն մնե այն սիրույն, որ աստվածային սերմ է, որ գա այդ հոգևորականի մեջ, այդ սիրո արդահայտությունն է ուրիշի նկատմամբ, ու ան հոգ գործընցնե այն սերը, այլ ան ծառա չի գրնար կոչվում։ Եվ այս ուղղությամբ շատ գեղեցիկ խոսք մը կգարտանք Պողոս Արաքյալի խոսքերեն, որ հղված է իր առաջին Կորինթացիներու նամակի 9-րդ գլխու 27-րդ համարի մեջ։ Արաքյալը իր նամակի մեջ տեսեք ինչ կսե. «Բայց գջնշեմ և գնվաճեմ իմ մարմինս, որպեսի ուրիշներուն քարեզելե ետք ես ինքս խոդելի չնամ»։ Այն խոսքով մերժված չնա։ Եվ հետաքրքրական է, որ այս մեծ սուրբը, այս մեծ Արաքյալը, որ նույնիսկ պատիվ ունեցավ երրորդ երգին բարձանալու, ինչպես գսե իր երկրորդ Կորինթացիներու 12-րդ գլխու մեջ, ու ան ինքն իր մասին գսե, թե ինք հոգնեցավ բոլորեն ավելի, ինչպես գսե առաջին Կորինթացիներու նամակի 15-րդ գլխու մեջ, ան այնպիսի սուրբ մներ, որ նույնիսկ հրաշքներ գարարեց, և արով համտերց ան գսե, որպեսի չմերժվիմ իմ քարոզելես ետք, անցնավես չմերժվիմ»։ Հոգիներու բրկությամբ սպահվելը շատ կարևոր բան է, ու այս էր Պողոս Արաքյալի գոչը զանազան եկեղեցիներու հովիվներուն, որոնք Ասիո մեջ էին։ Եվ նաև այսպիսի նույնանման խոսք մը գտնենք Հայտնության գրքի մեջ, գսե, «Ուստի տուն, որ քաղչ ես, և ոչ տաք և ոչ ալբավ, բերանես դուրս պիտի պսխեմ քեզի»։ Իսկ նույն Հայտնության գրքի 3-րդ գլխու մեջ գսե, «Գիտեմ քո գործերդ, տուն անուն ունիս, որ գաբրիս, բայց մեռած ես»։ Եվ գվահանչի ասելով, «Արթուն գեցիր, և ամրացուր մնացած բաները, որոնք մերնելու մոտ են, որովհետև գսե գադարյալ չգտա քո գործերը Աստուծո առջև»։ Եվ եթե Աստված այս գսե անոնց մասին, որոնք գոչեց հրեշտակներ, Արաքյալներ, ինչպես կգարտանք Հայտնության գրքի 2-րդ գլխու առաջին համարի մեջ, հետևաբար մենք մեր մասին ինչ պետք է ասենք, արդյոք մեր հոգիի բրկությունը կարևորություն չունի մեզի համար։ Մենք որպես ծառաներ, ծառայագիցներ, հպարտությունը պետք չէ ունենանք ասելով, թե մենք ծառաներ ենք, կամ մենք որպես հոգևորականներ առաջնորդներ ենք։ Եթե այդ ասենք ու այդ մտածենք, պիտի պատերազմի մեջ մտնենք, և փառքի կայտակությունը պիտի պատերազմի մեզ իդեր։ Հետևաբար հոգևորականը որպես ծառա, ան գարիքն ունի մեծ խոնարհության իր սրբի մեջ, որպեսի այդ անպարտավանության կայտակությունը չկարենա զինտ կայտակեցնել և զինտ մեղքի լցնել։ Եվ ոյև է մեկ եկերցական կամ հոգևորական,
Բե չէ դարձևոր ինքը փամր է։ Բոլորս որպես մարդ, եւ հոգեորականն ալ որպես մարդ, ենթակա է մեղքի մեջ ինալու։ Ես սակայն եկեղեցական արթուն դիմի մնա, որպեսի այդ քայտակությունների մեջ չմտնե եւ ուրիշներու քայտակության պատճառ չլա։ Եվ եթե մենք բահ մնայինք մեր քրիստոնեության մեծակույն սուրբի մտյանքին, որ է Պետրոս Արաքյալ, այս Արաքյալը, որ երեք մեծ աշակերտներեն մեկն է, որոնց հետ միշտ Քրիստոս կարանցնանա, եւ որոնց մասին Պողոս Արաքյալը գսե, որ անոնք եկեղեցվո սույներն են քաղաքացիներու նամակի երկրորդ գլխու մեջ։ Եվ այս Պետրոսին մեր Տեր Հիսուս Քրիստոս ինչ գսե։ Գսե, ես խնդրեցի քեզի համար, աղերսեցի քեզի համար, որպեսի քո հավատքդ չբաքսի, չնվազի, Ուգաս Ավետարանի 22-րդ գլխուն մեջ։ Հավատքդ չբաքսի, այս ինչ վտանգավոր խոսք մնել, որ այս խոսքը, այսպիսի խոսքը գսվի Պետրոս Արաքյալի պես մեկումը, եւ Պետրոսը գարիկ ունեցավ, որ նույնիսկ մեր Տեր Հիսուս Քրիստոս անձամբ իրեն հավատքի աղոթը։ Եվ այս տասն է մեզի, որպեսի մենք միշտ հսկենք փորձության մեջ չինալու։ Այո, զգուշանալ կայտագութերը եւ հսկել, ինչպես գսե Արագած գիրքը իր 7-րդ գլխու 26-րդ համարի մեջ, գսե վասնզի անիգա շադել խոդորեց եւ խոցոդեց ու գործանեց, ու անոր բոլոր մերցուցած մարդիկ զորավոր էին, անոր անունը դժողքի ճամփան է, ան մահվան իշտեմարանները գիշտ։ Եվ հոգևորականը ոչ թե միայն պետք է զգուշ լա մարագրգիտ մեղքերու եւ փորձություններու մեջ ինալ է, այլ պետք է զգուշ լա նաեւ փոքր բղձությունները, որոնք գպատերազմեն ոչ թե իրեն թեմ, այլ գպատերազմին սկսպնակերներու թեմ, որոնք սկսպնակ են հոգևորականի մեջ։ Հոգևորականը դամ, ինչպես սկսի եկեղեցվո ծառան, այս ծառան ինքսինքին պետք է նայի միշտ որպես սկսնակ, ոչ թե միայն ծառայության մեջ, այլ սկսնակ իր հոգևոր կյանքի մեջ։ Եվ ովևէ մեկ խոսք, կամ ովևէ մեկ քարոզ, որ պիտի դա, այդ քարոզը նախ ուղված պիտի լա ինքն իր անձին, նախքան ուղվի իրեն լսողներին։ Այսօրվա ձեր խոսք, իմ խոսածս պետք է ուղված լա ինձի, նախքան ուղված լա այսօր ռադիո IQ միջոցով գրեսեն։ Այդ քարոզը կամ այդ պատկանը կամ ծառայությունը նաև աղոթքով պիտի լա, որպեսի այդ խոսքը աստու լա եւ հասնի։ Եկեղեցականը որպես ծառայերբեկ պիտի չհբարդանա իր դարիներու ծառայությամբ, ինչքան ալ անհին լա, քանի դարվա ծառայություն ունենա, նույնիսկ եթե 25 դարվա կամ 17 դարվա ծառայություն ունենա, ան պիտի չհբարդանա, ինչպես մեր Տերը գսե Հովանես Ավետարանի 5-րդ գլխու 15-րդ համարի մեջ, գսե առանց ինձի ոչ մեկ բան չեք կարող անել։ Ուրեմն ովևէ մեկ հոգևորական ան անպայման բարդի առնել աստուծմետ, որպեսի կարենա դալ մարդոց։ Հոգևոր ծառան պետք է միշտ հիշի, որ ինքը ոչինչ չէ։ Եվ պետք է ասել դեր, ես բանը չեմ գիտեմ։ Դեր, ինձի արին, դբրեվանք արի։ Եվ իմ անարժանս արժանի ըրին այս ծառայության, այս մեծ ծառայության։ Զիս ծառայության բերին, առանց որ ես այդ արժանիք ունենամ։ Զիս բերին, առանց որ գիտնան ես անարժան մարդ եմ։ Դեր, դու ես, որ ամեն ինչ գիտես։ Դեր, ես դակավին չհասա օրինագելի այդ կյանքին, որպեսի ես ուրիշները կարենամ օգնել եւ բրգել։ Դեր, դակավին ես չկործադրեցի այն պատվիրանները, որոնք ես պիտի քարոզեմ մարդոց, կամ այն ինչ որ ես պիտի ասեմ մարդոց։ Դե չէ, դիրոջ խոսքը պիտի գա Ուգաս Ավետարանի 4-րդ գլուխին, որ գսե բժիշկ բժշկեք ու անցեք։ Իսկական հոգևորականը պետք է Աստուծո հետ հանդիպի, նախքան հանդիպի իր հոգին կամ իր աշակերտներուն կամ իր լսողներուն հետ։
Եվ բադարակի խորհրդի ժամանակ գիտեք ծածուտ աղոթներ կան, որ քահանան գաղոթե որպես ծածուտ, եսե դեր մի նայիր իմ անարժանությանս, որոնցմով հանդերց, դունզի սկանչեցիր սպասարգելու կուսուրբ սեղանից։ Եվ այսպիսի հոգևորական ինչքան լահին իր ծառայության մեջ, ինչքան ուսյալ, ինչքան աստվածաբանություն ուսանած լա, եթե նույնիսկ ամբողջ սուրբ գիրքը գրած լա, ան պետք է խոնարհի ասելով, դեր, ես պամը չունիմ ներկայացնելու, դեր, ես պամը չեմ գիտեմ, բայց նույնիսկ եթե ունենամ, ան չի պավեր և չի պրգեմ։ Ինչպես կգարտանք ծննդոց գրքի երրորդ գլխու մեջ, մենք գտեսնենք, որ մեր նախամայրը Եվան գիտեն ամբողջական գիտություն ուներ Աստուծո պատվիրանին, բայց անով հանդերց ինչ եղա, ինգավ մեղքի մեջ։ Ամենեք կարևորը հոգին է, որ պետք է գտնվի խոսքի մեջ, ինչպես որ մեր դերը գսե, այն խոսքը, որ ես ձեզի գսեմ, ալիգա հոգի է և գյան Հովանես Ավետարանի 6-րդ գլխում մեջ։ Եթե ծառայությունը որպես հոգևորական խոսք է միայն, խոսքեն շատ ոչ մեկ բան չի դա, այլ կարևորը ավելի խոսքին հետ պետք է հոգին լա, որպեսի աստեցություն դա, գործնական աստեցություն դա, խոսքը չի պրգեր։ Եթե այս խոսքը կամ այդ խոսքը մեզ մեր ելած լա որպես մարդ, ան չի պրգեր։ Բայց եթե այդ խոսքը դերոջ մեն գուկա, դերոջը խոսքը գենտանի է և գործնական, բայց դերոջը խոսքը սուր է երկու անգույններ են, ինչպես կգարտանք Եբրայեցիներ նամակի 4-րդ գլխում մեջ, լսե, որովհետև Աստուծո խոսքը գենարար է, Աստու, և ամեն երկսայրի սուր է գտրում, ան թափանցելով կբաժնի անձև հոգին, հոթերը և ձուձը, կքննարկե սրդի մտածումները և մտածությունները։ Եվ որպես հոգևորականներ ու որպես ծառաներ Աստուծո խոսքին և այս ժողովրդին, մենք բարդինք առնել Աստուծո մեջ, որպեսի կարենանք դալ մարդոց։ Եվ ոչ թե դալ մարդոց մեր թարարգութենեն, այլ առնենք Աստուծո լիութենեն։ Եվ ինչպես մեր դերը Հիսուս գսե Հովանես Ավետարանի առաջին գլխում մեջ, ներողություն ինչպես Ավետարանի չգսե, Հովանու գսե, անոր լիութենեն մենք բոլորս ստացան շնորք, շնորքի վրա, հոգևոր ծառան, ան միայն ձնձղամը չէ, ան թութակը չէ, ան միայն փողը չէ, որ կհնչի և ցայն կհանե, այլ ան պետք է հոգևոր գյանքը լա, որ կփոխանցե այդ գյանքը ուրիշներին։ Եվ անոր լսողները, անոր աշակերտները գարնեն իր գյանքին մեջ են, իր ընթացքին մեջ են, իր հարաբերություններու մեջ են, իր քաղաքավարության մեջ են, իր անձնավորության մեջ են, և անոր մեջ են գներձձեն հոգին։ Թե չէ, ինչ կդարբերինք թվիրներեն և պարիսեցիներեն, անոնք ամեն գիտություն ունեին և նստած էին Մովսեսի աթոռին վրա, ինչպես գսե Հիսուս Մատթեոս Ավետարանի 23-րդ գլխում մեջ։ Մեր դեր Հիսուս Քրիստոս գիտեր, բայց երբ Քրիստոս կխոսեր, ան գդարբերեր իր բարտավետության մեջ, որովհետև ան կխոսեր իշխանությամբ, իշխանությամբ կուսուցաներ, ինչպես կգարտանք Մարկոս Ավետարանի մեջ։ Անոր խոսքերը ունեին ուժ և աստեցություն և իշխանություն, անոր խոսքերը դարբեր որակի էին, և անոր համար ունգընթիրները Քրիստոսի գսեին, այս բիսի խոսք դագաղին գսար չէին։ Եվ երբ մեր դերը Քրիստոս խոսեցավ հաղորդության խորհրդի մասին, թե իր ով որ իր մարմինը չուտե և իր արյունը չխմե, շատեր քայտագրեցան և թողեցին զինք, և նույնիսկ իր առաքյալներեն ոմանք դաղամսեցան, և այն ժամանակ կտեսնենք ըսավ առաքյալներում, գուզեք թողնել երթալ, գուզեք մեկնիլ, կալեցեք, բայց Պետրոս առաքյալ իրեն ասավ, դեր, որու երթանք, որովհետև դու միայն ունիս հավիտենական գյանքի խոսքը, ինչպես կգարտան Հովանու Ավետարանի 6-րդ գլխում մեջ, հավիտենական գյանքի խոսքը,
Ճիշտ այս է, այն ինչ որ գահանջվի այսօր, յուրաքանչյուր հոգևորականը, յուրաքանչյուր ծառայը, որ գծառայե Աստծո խոսքին։ Եվ նաև այստեղ գիհիշեմ այն խոսքը, որ հրեշտակը ասավ Կորնելիոսին, Բողոս Արաքյալ միջոցով, ասավ քնա, եւ ան քեզի պիտի խոսի, եւ այդ խոսքը բրկություն պիտի ելա քեզի, գրված Գործ Արաքելոցի 11-րդ գլխի մեջ։ Եվ հավասի այստեղ է, որ գտնենք տարբերությունը հոգևորականի եւ մույս հոգևորականի միջեւ։ Մեկը քեզի գրնա խոսք մխոսիլ եւ կարտախրեցնել քեզ եկեղեցիեն հերացնել եւ աստեցություն վրա չծկել։ Եվ մեկը գրնա քեզի հոգևոր խոսք մխոսիլ, որ այդ խոսքը գրնա քեզի բրկության պատճառը լինի։ Խոսքը որ կյանք կփոխի եւ իր ունգընտիրներուն սկացնել գուդա, սկաստացնել գուդա, թե ան իր սրտի մեջ զղջում պիտի ունենա։ Եվ ան կսկսի զղջալ իր սրտի մեջ, այնպես ինչպես պարահեցավ սիրելիներ Պենտեկոստեի օրը, երբ Պողոս Արաքյալը խոսեցավ Գործ Արաքելոցի 2-րդ գլխում մեջ, գսե երբ լսեցին ասիգա իր խոսքերը, զղջացին եւ ասին Պողոսին Պետր Արաքյալներուն, ասին մարդիկ եղբայրներ, ինչ ընենք, խոսքը այդքան աստեցիկ է, եւ նույնպես յուրաքանչյուր մեկ եկեղեցականի խոսքը աստեցիկ պետք է լինի իր ունգընտիրներու աղանչին Եսուս սրտին։ Գնա այդ խոսքը ամիջական աստեցությունը չունենալ, բայց այդ խոսքը պիտի մնա մարդու սրտին մեջ, եւ օր մը պիտի գա, որ այդ մարդը պիտի մտածի այդ խոսքի մասին, պիտի հիշի այդ խոսքը եւ պիտի զղջա։ Ինչպես Աստված Ալ Եսայա Մարգարեության 55-րդ գլխում մեջ գսե, գսե իմ խոսքս իմ բերանես գելե, բայց բարա ինձի է չի տա։ Հոգևորականը կամ Աստուծո ծառան բարդի իր խոսքը Աստուծո խոսքը ըլա, ավետարանի խոսքը ըլա, եւ պետք է այս խոսքը առնելով Աստուծուն ան գործնականին եւ հաստատուն վերածե իր հոգիի եւ իր յանքի մեջ նախ առաջ։ Հոգևորականը իր հարաբերությունը Աստուծո հետ պետք է ըլա, որպեսի գարենա Աստուծնե առնել։ Եվ մեր Տերը Քրիստոս հրամայեց իր աշակերտներուն, որ Երուսաղեմեն դուրս չեն, չմեկնին, մինչև որ զորությունը ստանան, Սուրբ Հոգի զորությունը ստանան եւ ինքեն, ինչպես կգարտանք Ուգաս Ավետարանի 24-րդ գլխու մեջ։ Եվ հոգևոր ծառայությունը կբարդատրե կամ կբարդավորե ենթագային այս ուժը ստանալ, աստվածային ուժը ստանալ, որ պիտի գործե իր կյանքի մեջ իր Սուրբ Հոգին միջոցով։ Հոգևոր ծառան պետք է իր կյանքի մեջ միշտ գործե եւ միշտ ծառայե, առանց երևի նայելու, առանց տեսնելու քայտակությունները եւ դժվարությունները եւ հալածանքները։ Եվ այս օգությամբ մեր Տեր Հիսուս Քրիստոս ինչ գսե Հովանու Ավետարանի 5-րդ գլխում մեջ, գսե իմ հայրս կգործե մինչև հիմա, ու ես ալ կգործեմ, եւ յուրաքանչյուրը մեզ մեզ պիտի գործե։ Ու այս ձևով է, որ այն հոգևորականը մեզի պիտի դա բարի օրինակը իր մշտնչրավոր աշխատանքով, աշխատանք առանց դատարի Աստծո արկայության համար։ Եվ այս աշխատանքի մասին է, որ Պողոս Արաքյալը իր Դիմեթիոսի նամակի 2-րդ գլխու 4-րդ համարի մեջ գսե, գսե չարչարան գրե Հիսուս Քրիստոսի բարի զինվորի պես, եւ շարունակե 12-րդ համարի մեջ գսե, եթե դոգանք բիդի տակավորենք ամոհից, եթե ուրանանք զինք ինքնար մեզ պիտի ուրանա, եթե հավատարիմ չլանք ինք հավատարիմ կմնա, անիկա չի գրնար մեզի ուրանա։ Իսկ 24-րդ համարի մեջ գսե, դերոչը ծարան բետ չէ գրվի, հավա բետ կելա հեզա համպյուր պոլորին հանդև, սորվեցնելու ընդունակ բետ կելա, անուխադալ բետ կելա գսե Արաքյալը, ընդդիմացողները գսե հեզությամբ գրտո, որ դերևս Աստված աբաշխարություն դա առնց ճշմարտությունը դիտնալու համար, եւ հիաստապին չարախոսի տակարտեն, որ մե բռնված են անոր ծառայության համար, գործել առանց վեդը բահատելու, գործել առանց հոգնելու,
Եթե իրավ, ես ուխտած եմ, ծայել աստուծո եւ եկեղեցի։ Եվ ճիշտ այսպես էլ շարունակաբար մեր դերը դիշարունակեր իր գործունեությունը, ան ամբողջ օրը աշխատեր, մինչև որ մտնար, ինչպես կտեսնենք, իր հրաշքի մեջ եւ որ գադարեց 5 հացի եւ 2 ցուգի հրաշքի ժամանակ, գսե մինչև որ իրիգուն եղավ, մինչև որ գիշերը մարմ դավ, արևը մարմ դավ, եւ գսե անգև էր, սկսավ ինչն էլ, սկսավ հոգալ իրենց մարմնավոր հացը։ Մեր դերը նաև գիշերով գործեր։ Օրինակի համար լսած եք եւ գտածած եք իր հանդիպումը Նիկոդիմոսին հետ։ Ինչպես նաև իր աշակերտներուն գիշերվան 4-րդ պահում եկավ, ինչպես կգարտանք Մատթեոս ավետարանի 14-րդ գլխում մեջ։ Դամ ան գրնա գիշերվան 2-րդ պահում կան, ինչպես 12-րդ գլխում։ Դամ գրնա նույնիսկ կես գիշերին կա։ Եր անիկա գործեր գիշեր ու ցերեկ, գործեր ամբողջ օրը։ Որոշ հոգևորականներ գրնան դժգոհիլ իրեն ծառայության մեջ։ Գրնան դժգոհիլ իրեն ծառայության վայրեն։ Գրն մեկը գուզե Ամերիկա գործե, մյուսը գուզե Կանադա գործե, մյուսը գուզե Եվրոպա գործե։ Լավ, ով պիտի գործե խեղճ արևելքի մեջ։ Ով պիտի գործե Հայաստանի մեջ։ Ով պիտի գործե Եգիպտոսի մեջ։ Ով պիտի գործե Սուդանի կամ Աֆրիկայի մեջ։ Եվ մենք գտեսնենք մեր Տերը Քրիստոս ոչ թե միայն յուրաքանչյուր մեկ ժամանակ գործեր, այլ նաև գործեր ամենտեղ։ Ան գործեր իր ճամփա քարած ադերը, ինչպես կգարտանք Ուգաս ավետարանի 19-րդ գլխի մեջ, ուր կգարտանք Զաքիոսի նշանավոր պատմությունը։ Դամ գործեր, երբ ան նստած նա հորի մոտ նստած էր, եւ Սամարացի գրոջ հետ հանդիպեցավ, եւ այնտեղ այդ գրոջ միջոցով ամբողջ Սամարիան փրկեց։ Ան գրնա գործեր Քեցեմանի պարտեզի մեջ իր 3 աշակերտներուն հետ, ինչպես կգարտանք ավետարանի մեջ։ Ան գրնա գործեր քարած ադենը ճուրի վրա, ինչպես պատահեցավ, երբ որ Պետրոսին ուզեց կովը բերել, արավ ճուրը ուզեց քանեցնել եւ հետո բրգեցին քերտվել է Մատթեոս 14 ավետարանի մեջ։ Ան արաբագի մեջ կգործեր, ձողեզերքը կգործեր, դուներու մեջ կգործեր, ինչպես Մարտայի եւ Մարիամի դուրը Ուգաս ավետարանի 10-րդ գլխում մեջ։ Կամ ան լերան վրա կգործեր, ինչպես ծանոթ է իր լերան քարոզը Մատթեոս ավետարանի 5-րդ գլխում մեջ։ Մեր Տերը Քրիստոս կգործեր ամենտեղ եւ ամեն ժամ ու բոլորին հետ անխնդիր։ Եվ ան իր խոսքերը, իր սերմերը գցաներ ամենտեղ։ Իր սերմերը գնեներ լավ եւ բարարդ հողի վրա, որ գարտինապերեր 30, 60, 100։ Եվ նույնիսկ իր խոսքերը, իր սերմերը ներողություն արամ։ Այո, այո։ Շառնագեմ։ Այո, շառնագեմ, ծերուկին մեկ ամբի դասնի բարիանը։ Այս ներուժամնան մենք չափաբերի գնացած, որ մենք չերտած, որ դաշտ չունենք, չէ, հարցերում բանասխան գտա։ Այո, ուրեմն ամեն դեր գործեր դեր, եւ իր խոսքերը ամեն դեր գրել են, եւ արաքյալը գսե ան որ աստված օձեց սուրբ օքիո, գսե ան շրջեցավ բարի գործերով, չարախոսեն ջինշվացները գոքնել, քանի աստված անոր հետ է։ Մեր դերը շրջեցավ բարի գործերով ամեն դեր։ Եվ ոչ միայն այդ կա։ Ան նաև կործեց խաչապայդին վրա։ Ոչ թե միայն իր բրդակործության խորհրդի ընդմեջ է, որ իր հիմնական եւ էական առաքելությունն է։ Ան նաև խաչի վրա, ան շատ կործեր կատարեց։ Խաչին վրա կամված վիճակով։ Ան ներում խնդրեց զինք խաչողներու համար, ինչպես կգարտան Ուգաս ավետարանի 20-րդ գլխում մեջ։ Ան իր մայրը հանձնեց Հովանեսին որպես պատականություն, որդիական, ինչպես կգարտանք Հովանու 12-րդ գլխում մեջ, եւ ան օրհնություն տվավ խաչված ավազակին, իրեն խոստանալով, թե ինք այդ նույն գիշերը իրեն հետ պիտի լինա ծրախտի մեջ, ինչպես կգարտանք Ուգասի 20-րդ գլխում մեջ։ Մեր դերը նույնիսկ բարի գործեր, նույնիսկ երբ եկան եւ զինք բռնեցին խաչի դանելու։ Ան այդ ծառային ականջը չբժշկեց, որ Պետրոսը զարգավ իր սուրով եւ իր ականջը գդրեց, ինչպես Ուգաս ավետարանի 22-րդ գլխում մեջ կգարտան։ Ինչպես նաեւ ան պաշտպանեց իր արաքյալները ասելով, ասի իրեն բռնողներուն՝ «Տովեցեք, ասոնք թող երթան»։
իրաքյալներու համար Հովանու 18-րդ գլխում մեջ, որբեսի կատարե այն խոսքը, որը սա։ Արոնք, որոնք տուն ինձի դվիր, արոնց մե ոչ մեկը չդորսուցուցի։ Հովանես Աբեդարանի 18-րդ գլխում մեջ։ Եվ այս բոլորի ընդմեջ են, եւ իր թագավարության նույնիսկ օրը ան գաղերսեր Պետրոսի համար, որբեսի իր հավատքը չվաքսի, Ուգաս 22-րդ գլխում մեջ։ Շատ հաճախ մենք կգարձենք, որ Աստված չի տեսներ եւ Աստված չի գործեր, բայց շատ հաճախ Աստված կգործե լրությամբ, նույնիսկ առանց որ թուն պահանջես եւ առանց որ թուն գիտնաս, ան գարտարաթադե ճնշվածները, ան գպահպանե երեխաները, ան գպրգե բադանիները, ինչպես այդ երեք բադանիները բրկեց գրագի փոցի մեջ են, ինչպես կգարտանք Դանիելի Մարգարեության 3-րդ գլխում մեջ։ Այն նաև բրկեց Դանիելը արույցեն, ինչպես կգարտանք Դանիելի 16-րդ գլխում մեջ։ Եվ ան մեր Տերը հրեշտակը ղրգեց, որպեսի Պետրոսը ազատագրե փանդի մեջ են, ինչպես կգարտանք 12-րդ գլխու գործ արաքելոցի։ Եվ ան հայտնեց Հովանեսին հրաշքներ հայկության քրքին մեջ։ Հրաշքներ հայտեց Հովանեսին դեսիկներ, որոնք Հովանես չէր խնդրած, կամ չէր ուզած, կամ նույնիսկ չէր մտածած։ Ան հապշտագեց Պողոսը դեպի երրորդ երկինք, հակառակ որ Պողոսը անիկա պահանջած չէ, բայց Աստված կգործի հոգևորական կամ եկեղեցական նշանակություն ըլլալը, նշանակությունը այս պետք է ըլլալ։ Մեր գործն է հաշտեցնել մարդիկ Աստուծո հետ։ Եվ այս ուղղությամբ Պողոս Արաքյալը իր երկրորդ Կորինթացիներու 5-րդ գլխում մեջ գսե, եւ ամեն բան Աստուծո մեջ է, որ հաշտեցուց մեզ իրեն հետ Հիսուս Քրիստոսի միջոցով, ու մեզի դվա հաշտության սպասարկությունը։ Մենք հաշտեցուցիչ ենք, այսինքն Աստված էր գսե, որ Քրիստոսով հաշտեցուց աշխարհ իրեն հետ, առոնց հանցանքները չվերակրելով իրեն, եւ հանցնեց մեզ հաշտության խոսքը։ Սիրելիներ, մեր առաքելությունը որպես եկեղեցականներ ծառայություն մնե, որ պետք է լա, եւ պետք է Աստված մասնագից դարձնենք այս ծառայության մեջ։ Աստված կգործի մեզի հետ, եւ Աստված կգործի մեզ մով։ Եվ անորոշ այո, մենք շատ դիներես, բայց պետք է դադարենք, քանի որ ցանը դարձրողներու սկսավ, պետք է դադարենք եւ ակե հետո վերադառնանք շարունակելու հետ կարելի է։ Սիրելիներ, մնացեք մեզի հետ, մենք ժամանակ վերադառնանք ոստիկանական գեշապի դավեցնե այսօր, որ արժունները բացառեն։ Եվ եթե կարելի է, արժունները private գրեցեք ինձ, քանի որ երբեմն դիվորսվի եւ ներողանալու հնարավոր ավար։ Վերադառնանք փոքր անագեմի հետ։ Okay. Շարունակ։ Այո, բարև սիրելիներ, գաներ, ինչպես կտեսնեք այսօրվա մի քիչ բավական հրատարակ ունի։ Անգլիացի լարվարի դես որ ներառնեն սա վերջին դեպքերը շատ նմիկելու հատմահարցուներու դներ կփանա, բայց ներառնեն դակամի շարունակելի բաժին ունի, ուզե շարունակել ապի հետ։ Այո, եթե կարելի է միայն որպեսի ամփոփեմ միտքը, ամփոփեմ, այո։ Այո, ամեսեք դեր։ Այո, ուրեմն ես ասի որ Աստված պետք է գործի մեր մեջ, պետք է մենք Աստծո հետ հաղորդագից դառնանք։ Եվ ովևէ մեկ ծառա, ովևէ մեկ եկեղեցական, գործած ադենը Աստծո հետ պետք է հաղորդագից մնա։ Եվ Պողոս Արաքյալը գխոսի իր եւ իր ընկերոջ մասին, գսե, մենք Աստծո գործագից ենք։ Դուք գսե, Աստծո մշակությունն եք, Աստծո շինվածքն եք, Աստծո շնորհքին համեմատ, որ դրվեցավ ինձի գսե Արաքյալը, հիմա դրի իմաստուն ճարտարապետի մտես, բայց ուրիշ մնե, որ գշինե անոր վրա, բայց յուրաքանչյուրը թող զգուշանա, թե ինչպես գշինե անոր վրա։ Արդարև ոչ մեկը ուրիշ հիմք կրնաթրել դրված են զատ, որ այդ հիմքը Հիսուս Քրիստոսն է։ Եվ սա գիհիմնվի Քրիստոսի այն խոսքին, որը սավ իր երկու աշակերտներուն, ինձի հետևեցեք, եւ ես ցեզի մարդոց որսորդներ դինեմ, Մատթեոս 4-րդ գլխում մեջ։ Այս նշանակի, որ մենք անոր յետևեն հետևելով, ան մեզ որսորդներ դինեն, բայց ինչպես։ Մենք դինենք ուրգանը, ու ան՝ դի հրավիրեց ցուգերը,
garașnortet sugeră vorbesi ait organi meșmete. O ai special că corze mezihet. Meng aranțin ce vor că vor să. Iar Petrosă aranțin uzeți țipnorsuțiunele e organele ne de ți uzeți vor să aranți Hristosi. Vercea Marutian e gav Hristosi covie să ocnețan am poft kișer. E pamăciari cu gasa vedarani hingerul turful meci. Astuzo het corzen. Եվ աստված բիդի դեսնե մեր կործը, եվ մեզի բիդի հադուց է, յուրականչուր մեր կործի համար։ Ինք չէ արդյոք, որը սա յուրականչուր մեր եգերեցվո հովիվին, թե ես կիդեմ կու կործերըց հայկության կրկի եգրորդ և երորդ կրուխներու մեջ որդուն այս ամեն ինչին դիմացար ու համբերեցիր, հոգնեցար իմ անունիս համար և չհրաժարեցար զիս ծարայիր, հայկության երկրորդ գրխում մեջ։ Հետևաբար սիրելիներ, հոգևորականը հոգնելու իրավունք չունի, հոգևոր կյանքի մեջ։ Հոգևորականը պիտի չքանքադի, որովհետև մենք ուխտ մտածենք, որ պիտի ծարայենք, և երբ որ այդ ուխտը գնենք, գկարտացվի մեզի, թե մենք դեսակ դժվարություններու մեջ պիտի անցնենք։ Մեր ճամփան պշոտ ճամփան է, հոգևորական ըլլալը սիրելի ունգնդիրներ, թյուրում պամը չէ, եթե խիղճով պիտի ինես, եթե աստվածավախության պիտի ինես։ Եվ տուն միշտ պատրաստ պիտի ելաս, բոլոր փորձություններու մեջ են հաղթահար ելնելու։ Եվ Պողոս Առաքյալը Գորինթացիներու առաջին նամակի 15-րդ գլխում մեջ կսե, հետևաբար սիրելի եղբայրներս, հաստատուն և անշարժ եղեք ու ամեն ադեմ հարաճ դիմեցեք և ոչ թե ետև կացեք։ Դիրոջ կորձի մեջ կսե հարաճ դիմեցեք գիտնալով, թե ձեր աշխատանքը ընդունայի չէ, բարապեղ չէ դիրոջ կորձ։ Հետևաբար ան որ գհամբերե, ան պիտի հաղթե կսե ավետարան։ Աստված անարդար չէ, որ մորնա մեր կորձերը և սիրո հոգնությունը, որ մենք կհայտնենք իր անվանավար։ Ավետարանը գսե, նույնիսկ եթե բաժակ մո բաղ չուր դաս մեգում է իմ անունովս այս փոքրիկներ են մեգում, գսե այդ վարձքը պիտի չգործվի Մատթեոս 14-րդ գլխու մեջ։ Նույնիսկ ան որ դիրոջ կուկա ժամը 11-ին գիշեր, 12-ին գիշեր, դերը պատրաստ է գսելու։ Ցերեկը կուկաս, դերը նորեն պատրաստ է, և կու վարձքդ պիտի ստանաս, ինչպես բոլոր հավասար։ Եվ այստեղ սիրելիներ մեջբերեմ շատ կարևոր խոսքը Հագոպոս Առաքյալի նամակեն 17-րդ գլխում մեջ։ Գսե ան որ գիտե բարիք գործել և չունե, ան մեղքն է իրեն համար։ Հետևաբար մեղքը միայն ժխտական բաներու մեջ չէ, ես չեմ շնար, չեմ կողնար, չեմ ատ, ասոր մեջ չէ միայն ժխտական բաներ ընելու մեջ չէ, այլ մեղքը նաև մեղք, ինչպես ասեմ, այսինքն դրական պամը չնելն է, դրական պաները արհամարհելն է, եթե դու որիվ է մեկ սխալ չես կործեր, չես շնար, չես կողնար եվ այդ, բայց պարիք ասեր, անալ մեղքն է։ Գրնա մեկը պատճարապանությումը կտնել ասերու, ես հոգնեցա, ես չեմ գրնար, աշուշտ խոսքս եգայեցականներու կամ օքեորականներու մասին, գրնա պատճարապանություններ դա, գրնա մեկը ասել, ես չեմ կիդեր, ինչպես ծարայել։ Եվ ասոր նույնանման խոսքին որբես պարասխան շատ օրինակներ ունի։ Այս խոսքը մեզի պիտի հիշեցնե Երեմիա մարգարեն, որ իր երեխայության ժամանակ և որ եկավ Աստված հետը խոսեցավ, ասավ դեր ասավ, ես չեմ կիդեր խոսի, ինձի ուր կգրգես, ես երեխա եմ, դեր իրեն ասավ, մի սեր, որ ես երեխա եմ, այլ ուր որ գրգեմ քեզի այնտեղ պիտի երտաս։ Եվ նաև գիշեցնեմ եզի Մովսես մարգարեն, Մովսես եվ որ Աստված հետը խոսեցավ, որ իր մարդ պիտի ելա, Մովսես ասավ, ես չեմ գրնար, ես աս խոսքիք, աս իմ լեզուս ծանր է, իմ պերանը ծանր է, գիտեք ինքը տոտով է, պերանը ծանր է, ինչպես կգարտանք ելից կրկի չորորդ գլխուն մեջ, և անոր գսե, ես իմ շրտունքներս թույլ են դեր ելից 6-րդ գլխուն մեջ, բայց Աստված այս պատճառապանությունները իր մեջ ընդունեց։ Պետք էր ծարայել, որովհետև Աստված գիտե, ինչ կամ որ դա քեզի տուն այդ կանը գրնաստանի։
Աստված գիտե ինչ խելք դված է քեզի։ Եվ Աստված գիտե թե որ ժամանակին քեզի դված է։ Եվ գիտե այն քիդության չափը, որ քեզի հանցնած է։ Եվ գիտե շնորհներուն տեսակները, որ քեզի դված է։ Եվ գիտե քու շրջապատը, եւ քու շրջանագը։ Եվ գիտե քու պայմանները, որոնց մեջ դու կգտնվես ծառայության համար։ Հետևաբար, դու ինչպես կգնաս փախին Աստուծո ծառայութենին կամ պատճառաբանություններ գտնես։ Ինչպես կգնաս փախին Սուրբ Գիրքի խոսքին, որովհետև ամոր գիտե բարիք գործել եւ չի գործել, անիկա իրեն համար մեղք է եւ ճանչեցված է, որպես մադիժ մեղքին մահն է։ Արաքյալ հրոմայեցիներու 6-րդ գլխու մեջ գսե մեղքին մադիժը մահ է։ Աստված քեզի հետ միտի հաշվեցի ամեն բանի համար։ Ամեն մեկ քիդության կամ ամեն մեկ շնորհքին, որ բարգեված է քեզի, եւ դու չօգտագործեցիր եւ գես ճամբարեն գցկես Աստուծո ճամբար եւ դուրս գես։ Եւ Սուրբ Գիրքը գսե, ամոր իրեն շատ դրվեցավ, իր մեջ շատ դի վահանջը։ Եւ սիրելիներ, այս խոսքերը չեն պատկանել միայն եկեղեցականներու որպես ծերնատրիաններ, այլ կպատկանին յուրաքանչյուր մեկ քրիստոնյայի, որ իրեն քիդության շնորհք դրված է։ Եթե ասես, ես ովի՞ եմ շնորհք չունիմ, Աստված քեզի դիտիս է, կործե այնքանով, ինչքանով դու դեռնաս, կամ ինչքան որ ստացած ես։ Քանի մեր աստրվեցավ քեզի 1 2 5 հաճեք։ Բայց մի գնաս։ Ձերնունային ձերքերդ կապված Աստուծո արքայության մեջ մի գնար առանց գործի։ Հետևաբար, ինչու Աստված ստեղծեց քեզ։ Ինչու քեզի քոյություն դրավ։ Ինչու քեզի որպես անդամ ընդունեց իր մարմինին մեջ։ Եվ հարցում է, արդյոք մեր մարմիններու մեջ անդամ կա, որ կործունեություն չունի, պետք չունի գնանք կդրեն դեմ։ Պետք է կործենք, ինչքան էլ մեր շնորհքները սահմանապատելան։ Ինչքան ավ դժվարությունները մեր շուրջ ելան, ինչքան ավ սայտագուններ ելան, պետք է հավատարիմ ելան, որպես եկեղեցականներ, հոգևորականներ մեր գադարած ուխտին։ Եվ հավատարմությունը, անոր հավատարիմ գլա քիչի մեջ, հավատարիմ պիտի ելա շատի մեջ։ Այս կարող ես պիտի փակեմ այսօրվա իմ պատկանս, եւ ես կմաղթեմ, որ ես պետք եղած նամակը գրծա հասցնել։ Եվ միայն ասեմ, որ կարևորագույն գետը, որ պետք է կենտրոնանա մեր ժողովուրդ։ Մենք եկեղեցականներս գոչված ենք այս ժողովրդի ծառայության։ Մենք ձեր ծառաներն ենք, մենք ձեր դերերը չենք։ Եվ դուք, եթե տեսնեք, որ մենք դարացած ենք մեր ծառայության մեջ, պիտի բարդացրեք, որ մենք ծառայենք։ Եվ մենք մեր բարդավորությունն է ձեզի ծառայենք, որովհետև անոր համար գոչված ենք։ Թե չէ գրնալալ, եթե ես երկամ ուրիշ կորձ ունեմ, ավելի լավ դի նայց։ Ով որ Աստված իրեն ինչ դված է, ինքը բարդի անիգա արդը։ Եթե ես խոստացած եմ եւ ես ուխտած եմ, այս ժողովրդին պիտի ծառայեմ եւ Աստուծո պիտի շարունակեմ ծառայել։ Իմ ուխտս պիտի չտրժեմ եւ պիտի շարունակեմ։ Մեր ճամբան փշոտ ճամբար։ Մենք 1001 տեսակ ժողովուրդներու հետ կաշխատ։ Ամեն մեկ հավատացյալ տեսակ մկրուխ։ Ամեն մեկ նամակ կուկա, ամեն մեկ հերացային կուկա, մեկ ուրիշ մտածելակերպ, մենք բոլորին պիտի դիմանանք։ Մենք բոլորը պիտի ընկրկենք, որովհետև մեր գործը մարդիկ հաշտեցնել Աստուծո հետ։ Բայց նախ մենք պետք է հաշտվենք Աստուծո հետ, հաշտ լինենք Աստուծո հետ, եւ որպես հոգեվորականներ, որպես եկեղեցականներ, Աստված պետք է մեր դերը եւ տակավորը լա մեր սրտերուն, որպեսզի մենք կարենանք անօրտակավորություն ունեցնել։ Եթե ոյը մեկ հարցումներ կան, ես պիտի փորձեմ ձեր այն հարցումներուն պատասխանել հրամեծ։ Այո, դեր արմեն, բավական հարցումներ ունի դակեն, բայց պիտի խնդրեմ մեզ եք դիմերոներու, եթե կարելի է Արամ Բեկերյանի private version հարցումները, քանի երբեմն դեռան շատ արագ երթալ եւ ես չհասնեմ բարձալու։ Ուրեմն սիրելի ներկաներ, որի շնորհակալություն դարձեմ դեր արմեն, ասի շատ լավ պատասխանության, եւ մեկ այդ այսօր գրությունը դրած է Հարիերիա Խաչատուրյանը, ուզեմ ադիկա դարձալ եւ ադրոր հարցումներ։ Սիրելի եւ ոգեշնոր հայ բարձր պարտադիր Գրիգորյան, ցուն բախվելու եւ գործունեություն ովեւե փանչումից, որովհետեւ քուն հաստատու հանդակ զավալեն ես, քուն Հիսուս Քրիստոսի ճշմարտախոս պատկամաբերն ես, քուն սուրբ օգնի շնորհած սիրահոգար
հարկմանը ես ծուն որտնված ես ու ծննդյանդ պահել, որով հետև ոչ թե ծուն ընդրեցիր կողոչումը, այն դերը ինք ընդրած եկես իր ծարայության մեջ, մնաս անսասան առակերյական ու ապար Սուրբ Կաթողիկե համբից հավատքիդ մեջ. Աս 5-6 տողերը Տեր Արմենը մեզ գրցավ շատ բարդ թևով բացատրել, կարծես թե կարդացած է բարդ և մեկ-մեկ բացատրությունները կար այսօր. Ամստեղեն հարցումը գա, որ Տիգարանչ Ազգինը գահացներ, Տեր Հայրս է, որ ինչպիս կլա, որ երբեմն գեղերականներու կամ հոգևորականներու կարոցները մտիկ գնենք իրենց Սուրբ Կիրքի Սերդողության ներգաղելան և մեզի շատ լավ ձևով կբացատրեն։ Բայց երբ որ քիչ մոտենաս և մոտիկեն ծանոթանաս իրեն, ես էլ ուսահատվիս տեսնելով, որ ինքը իրեն հարցումներուն և իրեն բացատրության հայրուր առ հայրուր հակառակելու փորձ է և հակառակ թեմ կրելու։ Ես դիգին ազդվին պատասխանեմ ավետարանին, մեր դերը գսե անոնց խոսքերը կատարեցեք և անոնց գործերը մի կատարեք, կարծեմ պատարարեք։ Դուք պետք է գիտնաք, սիրելիներ, նայեցեք այս մեկ ետը դուք պետք է հստակ գիտնաք։ Ես դեմեմ, որ եկեղեցականը ովևէ մեկ սայտակում ունենա իր կյանքի մեջ, որովհետև մենք որպես օրինակ գծարայենք այս ժողովրդին, և ովևէ մեկ սխալ անիկա ոչ թե միայն մեզի կվարգապեք է մեր անձերը, այլ անիկա պատճառ կլինի կայտակության դժբախտաբար, և գիտեք ինչու, որովհետև մեր ժողովուրդը բահբանողական ժողովուրդ է, մեր ժողովուրդը սորված է, որ կահանան ամբլե, որ երկինքեն իջած է, բայց ի վերջո պետք է հասկանալի դառնա, որ մենք հալ մարդիկ ենք, բայց անիկա չար տարածներ, որ ես սայտակին իմ առօրյա կյանքիս մեջ և պատճառ լավ կայտակվեցնեմ, որովհետև ան որ կայտակվեցնե գսե դերը այս փոքրիկներին մեկը, գսե ավելի լավ է, որ չաղացքի քար վիզեն գախը և ինա։ Մենք մարդ ենք, մենք ալ մեղքեր ունինք, մենք ալ կայտակվինք, բայց եկեղեցականը պետք է իր գենցավով օրինակելի դառնա իր հավատացյալներուն կամ իր ժողովրդին։ Այնպես որ եթե այդ եկեղեցականը այսպես է, ինքը հաշիվ դիտա իր գործերուն և հաշիվ դիտա իր խոսքերուն։ Այնպես որ դուք անոր խոսքը լսեցեք, բայց անոր գործերուն հետ կապ չունի։ Եվ խնդրեմ չկայտակեք, եթե այսպիսիներ գտնվին ձեր շրջանակում ներս։ Այո, դժբախտաբար այս վերջի 2-3 օրվա հարցերը որ բադայեցավ Հայր Վարդևի հրաճարականը ֆիլիգիոատորեն և ակեր վերջան շուրջ շարունակվեցավ ուսեմ բեապար Հայրապետի իրեն կարկազում դնելը անգեր ծրգարով համար ես հայտակության մեջ մտարդեմ, պարգացած եմ, ներխված եմ, գրնալալ, որ մեղկերու 10 պատվիրաններու եթե 17 ավի մեջ եմ արդեն։ Ձապել չի էլ ար, մարդիկ եթե մեկ ձերքով ձապեն, սայն չի էլ էր, բայց եթե մեկ ձերքով ար փորձեն, այսինքն երկու ձերք միան էլ այրարու է ձապեն, առանցին նորեն կհոգնի։ Ես ձեզի իսեմ, որ այսօր մեկ ձերք գրնա ձապեն, ձեզի պաստեմ, որ մեկ ձերք գրնա, նայցեք եկեղեցականը, հոգևորականը, եթե գուզեն իրոք կործել, անոր անապատի մեջ արդիկը կործել, 4 սենյակի մեջ արդիկը կործել, այսօր աստուծո շնորհքով, ես բակ գրամ աստուծո, որ այստեղ մենք ինտերնետի միջոցով ես առանցին ձերք չեմ, բայց գծապարելն ոմ կամ ոչ, իմ ծապարությունս գասնի արևելքեն մինչև արևմուտք և մարդի կոպտրի։ Այնպես որ եթե ես ուզեմ կործել, գրնամ կործել, ես առանցին չեմ, Աստված ինձի հետ է, որովհետև Աստված ձիս բերած է այս գոչունին և այս առաքելության, առանցին չիցք է։ Լավ, ուրեմն Տեր Հայրը մեկ այդ հարց ընկա ուսերը, որ ուզեմ ասիկա ինձի հարցում է դրված անշուշտ և իրավ պատասխանած են, բայց ես կփորձեմ ադուր մեկեն հարցումը գտնալ և ասել, գսեմ, որ մեկը գրեթե վերքը հոգևորական դերականներն ալ այս բարակային մարդիկ են և իրեք ակերնան սխալին, գսե, եթե չի սխալին արդեն Սուրբ կրնան սեղքին, բայց և այնպես գսե, բադահական սխալը, եթե վերածվի սովորականի արժանի պետք է լան հոգևոր լալ է հատրելու, Անշուշտ,
ignorăm gisem. Men orinac petke tsaraien. Mer khosko, mer gorzo, mer barvelagerbo, mer amen incho. Aisinken yerevagayetsek yes aisor vorbes yegeyetsara. Yete vaghi yes Facebook-is vra nagar metnem vor yes zovi vra negatsvat nagarvatsem shortov. Tun inz inchpes pidin ais vorbes yegeyetsagan. Pidi kaytagvis. Ես որպես եկեցական ես քեզի օրինագելի պետք է ելա ամեն ինչով, թե իմ հարկածով, թե իմ խոսվածով, ամեն ինչով։ Որտեղ ես կոչված եմ արդեն, եթե կնկատեք, ծերնատրության ժամանակ եկեցականը ծերնատրվող սարգավակը այսպես ցերկերը կբարձրացնի, այսինքն ամբողջ աշխարհը իր հետև ցկեց, աշխարհը իրեն չի հետաքրքրել։ Ինչ ինքը գործվեցավ նոր գյակի եւ նոր ծառայի։ Այնպես որ այս պետք է ելա նորը։ Այո, ուրեմն վերադառնալով Deci, e cu orba axerul. În special, chiar vor șaderni să arbendă ligărind pe în care o să vor da așurcă ai partele, vor un meci de se, vor merti meci, ne coagăm și panela, vor să le țagă nerec. Și a dat să vază în care vor începe să fie arăși de rar menind de se ei. Urmă, dar meci încă și a dat stac de se, așurcă, vor anu porom, pacear că tarmen, adică ar susi, gândesc de rar menind. Cam ce ar generez, hai să se vini, gărna la gor să vin, ima gărde să atvar gărmi meșne. Ce ar mai gătă gătă la fa mumile să vin. Aio, ies ce muzer masnagit se vor fosil, ais vercin, iergo urva, gădar vazi masin, dam, anțelu masin, ies ce muzer fosil, ies ura ghi namac mâne vor gărținem, iep gărțem ais ampoci hoschis meci, gărțem hăstage inci vor betke esvi. Baiți ies mi ai mec panăsel. Menc ce mornac vor Hristosi aracin orerem, Արաքյալներու գյանքն է, ծյուրուն գյանք ու չէ։ Բոս արաքյալ օրինակի համար կարգոցվեցավ մինչև մահ։ Եվ երբ որ եգան արին դարիրին են իր աշակերտները կամ իր հետևորդները, հսավ իրենց մի ներվի կսավ, որովհետև այսպեսով է, որ մենք աստուծո արքայությունը պիտի առնենք։ Դե չէ, ես եթե վիլայի մեջ պիտի նստին, ուրախ, զվարթ, վայելեմ և ամեն օր կակքովս ցեզի կարոզեմ, անիկա եկեղեցական գյանք չէ անիկա։ Եկեղեցական գյանքի մեջ կա խոնարհությունը, դա ազնվությունը, դա աղքատությունը, դա չարչարանքը, դա դարավան։ Մենք դեսպաններ ենք, կսե Բողոս Արաքյալ, մենք դեսպաններ ենք։ Դուք դեսած եք դեսպանը, որ հավիտենական դեր ու դետրվի և հավիտենական դմնա։ Ոչ, ես գնամ այսօր հոսը լալ, վաղը մույս տեղը լալ, մի գարձեք, որ եկեղեցականներու գյանքը, ինչ որ այս երկու օրը լսեք, որ մեր բոլորի գյանքն ար այսպես է, մենք բոլորս ար դժվարություններու մեջ ենք։ Հետևաբար, եթե ես դժվարություններու պատճառով այսօր պիտի ծկեմ ոչ գործ ունիմ ռադիո IQ-ի հետ, ոչ գործ ունիմ Facebook-ի հետ, ես հետամ իմ քեֆիս նայն եսեմ, եկուկա մեզի այդ խոսքը, այդ ժողովրդական խոսքը որ գսե, ես աղա, թուն աղա, մեր չաղացքը ով աղա։ Եթե իրոնք մենք նախանցախնդիր ենք մեր եկեղեցին համար, եթե իրոք մենք կուզենք մեր եկեղեցին ոտքի մնա, գանքում մնա, մենք չենք կաշվիր։ Ինչ որ ուզե լա մենք չենք կաշվիր։ Մենք պիտի մնանք, որովհետև ուխտած ենք այս եկեղեցին պիտի պահենք, երբ նախանցախնդիրներն են, որ պետք է մնան և պայքարին այս եկեղեցու համար։ Բայց եթե որ դուք կաշվիս, ասիկա դգարությունը ես չեմ կրնա։ Եվ որ ես վրդվիմ, երբ ինձի չընդունին և դուրս տրվիմ, արի ուրիշ հարց է։ Բայց ես ելեմ ասեմ, որ ես այլևս չեմ կրնա ծառայել, ասիկա չի կրնա։ Այո, բայց ես ոսկերը մեկատը մարդոց մի պետրեմ ու ձերը խանկարել, բայց եվ անդես հարցուրպի բարական ինքը չի կաշվեցավ գարկեն, ինքը միան ուզեց փոխել իրեն դատողոդով իրեն թեմը այսինքն ասվարակային։ Մենք ազատ չենք, եղբայր արամ, մենք ազատ չենք, մենք կապված եկեղեցականներ ենք, մենք հրամարի դար ենք, դու որու ենթարկված ես, այսօր բաճաճ բաները կան, այսօր ես օրինակի համար կուզեմ որ գալ Ամերիկա, ես այսի չեմ գրնար որոշել, որ ես պիտի գամ Ամերիկա, ամը բաճաճ բաները կան, նամակներ պիտի կրվին, օրհնությունը պիտի առնվի առաջնորդ Պերուն, կաթողիկոսին և այլ, այսպես կլինա։ Հիմա ես չեմ ուզեր անցնաբես ինչ որ մեկում մասին խոսի, ես ուղղակի ընդհանուր ցեզի դերություն կտամ, որպեսզի դուք գիտնաք, որ եկեղեցու գարկն ու բաճաճը ինչ է։ Բայց քեզի ուրիշ բան ասեմ, եթե չգնաճ ասի, որ մենք բաներ ենք հիվանդոսները համասվորական։ Դեսպաններ ենք, ասեմ Բողոսը։ Բայց ամերիկայի բանական մեջ եթե ոչ կա ոչ կմնաս մենք ունենք երեք ասանք բան չի գա, ասանք բան չի գա։ Նայեցեք, առաջնորդության բարակային գան ամեն մեկ երկիր իր օրենքը ունի։ Օրինակի համար Լիբանանի մեջ առաջնորդը ընդրված առաջնորդը Ցիգյանս է։ Այդ եկեղեցու այդ շրջանի երկրի օրենքները
ամեն մեկ երգիր դպոյմաչեր գիտեր ամերիկա ինչպես է, բայց ես կսեմ, մենք որպես հովիվներ, մենք հովիվներ ենք, ես առաջնորդ չեմ, ես կաթողիկոս չեմ, ես հովիվ մնեմ, որ կացած եմ, հոդիմը հովություն պիտի ունեմ, առաքելությունը պիտի ունեմ, եւ հետո երբ որ եկեցին որոշել ինձ, որ ես ուրիշ տեղ պիտի երթամ, ես ամենայն հնազանդությամբ եւ խորհրդությամբ ես բարդավոր եմ երթալ, եւ գամալ ես կբաճվիմ, այսինքն ասիկա հստակ բանն է եւ ճանչեցված բանն է, բոլորդ գիտեք այս բաները, օրինակ համար ցեզի օրինակ մտամ, Կամշտի քաղաքը գիտեք, Կամշտի քաղաքը Կամշտի որ Սուրյայի մեջ է, այնների հիմակվա փոխանորդը, առաջնորդական դեղաբահը, Ամերիկա է, այսօր Կամշտիկը գտնվի, եւ ես կացի դես այրեմ, այսօր պեսի ինչպես գլա, որ Ամերիկայի մեկ անգամ են Կամշտի եկա, դեր այդ սա մենք դեսպաններ ենք սա, մենք սա ուր որ զրգեն, հոն պիտի երտան, այո սա ես ուրախ, պիտի լայ Ամերիկա մնա, բայց եվ որ այստեղ պետք է, ես այստեղ Կամշտի եմ, նկատի արեք։ Այո, նկատի բայց հարց ասում եմ, ուրեմն ասելու որ Լորեն Քարոզի մեջ արշուկ շատ հստակ է, եթե հստակ ռեկավարները արկեցեք և ձեր կրկերում վրա դրեք, բայց և այնպես ուրեմն ռեկավարներն ալ սկենասպորականին ոգելով ռեկավարները կամ դրոնականները արդեն ժողովուրդը, և սա ժողովուրդը, սա եթե տեսնեք ձեր ռեկավարները հոգիով, հոգի սուրպով կարաշնորդեցես, հետևեցեք իրենց, բայց երբ որ տեսնեք իրենք տեսխալին, իրենց հիշեցեք, Հիմա ճիշտ իմ խոսքիս եկար Արամ, ես քիչ առաջ լսի, որ ես նախքան խոսքը ասեմ, այդ խոսքը պետք է ես լսեմ, և ես կորզատրեմ, իմ կյանքիս մեջ վերածեմ, և հետո փոխանցեմ ժողովրդիս, թե չէ ես իմ վրա կխնդամ։ Լավ, եթե մենք հնազանդինք մեր ղեկավարներուն, ես չեմ գնալիսել քեզի հնազանդիր, եթե ես չեմ հնազանդիր։ Լավ, մենք հարցը ստիկա չէ դերանում, իմ հարցը ստիկա է, որ երբ որ դեսնես այդ ղեկավարները, երբ ոգին սուրբով չէ, որ ղեկավարին ժողովուրդը իրենց հիշեցուր դեսե, երբ ու գհիշեցնես, երբ իրենք նորին կշարունակեն այդ քայլի մեջ մնան։ Ասոր պատասխանը, դեսեք, Սուրբ Գիրքը հստակ կսե, չգա ոյերը մեկ իշխանություն, որ երկինքեն թրված չլա, ոյերը մեկ իշխանություն, և եթե մենք որպես առաքելական եկեղեցվոս ավակներ, մենք կհավատանք կահանայական խորհրդին, մենք կհավատանք գոչումին, ուրեմն ես գոչված եմ կահանայության, եպիսկոպոսը գոչված է եպիսկոպոսության, և ծերնատրություն գա և օձում գա, բայց մարդի են, և այս մարդիկը գրնան նաև սխալ որոշումներ առնել, այսինքն Անիկա հարցումիչ, բայց Անիկա պատճար չէ, այսօր եթե ես վատ դերհայր մնեմ, և ես ելեմ ձեզի վատ բամը խոսիմ, Անիկա պատճար չէ, որ դու գրիսես ես այլևս հայ առաքելական չեմ, քանի ազ դերհայրը վատ է, եղբայր այս դերհայրը վատ գրնալ լալ, բայց այս առաքելական եկեղեցին հազարավոր տարիներու պատմություն, որ բահած է քրիստոնեությունը հասած է, Անիկա սխալ չէ, դու ինչ կործունիս ինձի հետ որպես անձ, դու ինչ կործունիս եպիսկոպոսին կամ չեմ գիտեր կաթողիկոսին որպես անձ, դու Անիկա պիտի առնես որպես իշխանություն, ասի եկեղեցական իշխանություն մնե, և ասոնք մենք պետք է զանազանենք, ասոնք մարդկային ընդպրումներով մենք չենք կնարանել։ Լավ, հիմա վերադառնանք մեր Մայր Մեքին ինձի հարցումը Private de Gazet, դեսե որ եկեղեցական այս վարարկային գլերական մը դեսե, գլերական մը երբ որ երծում գուդա եկեղեցին ծայելու, և ինքը նույն ժամանակ երծում գուդա մասոնական շարժում ծարայելու, ադիկա կայթակություն չէ արդյոք։ Չպքի դեր այսպեսի պաները ես լսած չեմ, այսպեսի պան չի գրնալ, որովհետև այն մարդիկը, որոնք ծերնատրված են և Սուրբ Հոգու շնորհքը ստացած են և գոչված են, արդեն շատ հստակ է, որ իրենք երկու դիրոջ չեն կնարծարել։ Եվ ես չեմ կարծել, որ այսպիսի բանը գնա գոյություն ունենա, որովհետև Աստված պիտի բահե իր եկեղեցին, Աստված պիտի բահե իր եկեղեցին, և իր եկեղեցին չի գործարել։ Շատ շնորհակալ եմ ձեր ընդունության համար, և ավոտեցեք մեզի համար, ավոտեցեք մեր եկեղեցու համար, և որևէ մեկ անձ, ով գուզետորը լա, թող պատճառ չլա երբեք, որ մենք կայտակվինք, և մենք եմ եկեղեցի են դուրս ելենք, բոլորս ալ պետք է զոհվինք այս եկեղեցու համար, որպեսզի այս եկեղեցին կանքում մնա և պիտի մնա, ամեն։ Բարի քաշեր ձեզ ձեր փորձը։ Ստուցվե եկեղեցին չի գնար մեկը կանտել, մարդիկ չեն գնար կանտել, ուրեմն սիրելիներ գաներ, մնացեք մեզի հետ, հաջորդ մեր հայտակրի շարունակությունը պիտի շարունակե Շաքեն, և ատկեց ետ դեր Արմեն անգերծը լանու համար բոլոր նախ շնորհակալություններ գահայտ
հասարակության մեկ մեգաբիտեր միջիդան քանիշարի երկարը եւ նույն ադեն ժամը 4-ին այսօրվա Լոս Անջելոս ժամով դելա այսօրվա գտնությունը հաճեցեք անոնք որոնք եղել են տոմիանան աստված մեր գերեզմին մաքուր բայեր սալանները